Հայտի կենտրոն լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքների եթերում բարի երեկո։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը հետաձգել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը գրավով ազատ արձակման փոխարինելու միջնորդության քննարկումը։ Լրագրողների հետ զրույցում Քոչարյանի պաշտպաններից Հայկ Ալումյանը հայտնել է, որ դատախազը և քնիչի ինքնաբացարկի միջնորդություն են ներկայացրել նախագահ դատավորին, պաշտպանական կողմն առարկել է այդ միջնորդության դեմ։ Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ, որոշում կայացնելու, որը կհրապարակվի հունվարի 10-ին ժամը 14-ին։ Ռոբերտ Քոչարյանը չի ներկայացրել իր խափանման միջոցի հարցի քննությանը, քանի որ ըստ Հայկ Ալումյանի նպատակը կարմար չի գտել։ Պաշտպանը նաև պարզաբանել է, թե ինչու է երկրորդ նախագահի փաստաբանական խումբը դիմել սահմանադրական դատարան։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը գրավով ազատ արձակմամբ փոխարինելու միջնորդության քննարկումը հետաձգեց։ Միջնորդությունը քննող դատավոր Նելի Բաղդասարյանին, քննիչն ու դատախազն են ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրին։ Պաշտպանական կողմը առարկեց միջնորդության դեմ։ Դատարանը հերացավ խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, որոշումը կհրապարակվի վաղ ժամը 14-ին։ Եթե դատավորը որոշեց ինքնաբացարք հայտնել, ապա բնականաբար վաղվա դատական լիստն էլ տեղի չունենա, գործը կփոխանցվի այլ դատավորի։ Ալումյանի փոխանցմամբ միջնորդության հիմք է հանդիսացել նույն գործով արդեն քննված մեկ այլ մեղադրյալի հետ դատավորի ենթադրյալ ընտանեկան կապը։ Պաշտպանը չցանկացավ պատասխանել հարցին, թե արդյոք խոսքը նույն գործով մեղադրյալ Վահագն Հարությունյանի մասին է։ Իմ կարծիքը նա է, որ եթե գործը ըստ էության քննվեր և դատավարության արդյունքում պետք է որոշվեր ով է մեղավոր, ով մեղավոր չի, հնարավոր է, որ մեկի արդարացումը կամ մեղավոր ճանաչելը ուղիղ անդրադառնալ մյուսի վիճակի վրա, բայց այն, թե պարոն Քոչարյանը գրավով ազատ կարձակվի կամ չէ, դա ուղղակիորեն կամ նույնիսկ անուղղակիորեն մյուս մեղադրյալի վիճակի վրա չի անդրադառնում։ Իրենց կողմից առաջին Ադյանի դատարան դիմելը Հայկ Ալումյանի խոսքով միջանկյալ միջոց է, քանի որ պարզ չէ, թե Վճռաբեկ դատարանը երբ լուծում կտա հայցին։ Հայկ Ալումյանը պարզաբանեց նաև, թե ինչու է երկրորդ նախագահի փաստաբանական խումբը դիմել սահմանադրական դատարան։ Մենք չենք կարող դիմել սահմանադրական դատարան ու ասել Վճռաբեկ դատարանը խախտել է սահմանադրությունը։ Սահմանադրական դատարանը նման դիմումներ չի քննում։ Բայց մենք դիմել ենք սահմանադրական դատարան ու ասել ենք, որ քրեական դատավարության օրենս գրքում կա նորմ, որը Վճռաբեկ դատարանի կողմից տրված մեկնաբանությամբ հակասում է սահմանադրության։ Եթե սահմանադրական դատարանը գտնի, որ իրենք ճիշտ են, ապա պետք է վերանայվի գլխավոր դատախազի Վճռաբեկ Բողոք վարույթ ընդունելու մասին որոշումը, դրանից կբխեն հաջորդ դատական ակտերը վերանայելու խնդիրները, նշեց Հայկ Ալումյանը։ Հակոբ Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ռազմական ոստիկանությունը հայտարարություն է տարածել զինակոչիկներ տեղափոխող ավտոբուսի հետ կապված դեպքի վերաբերյալ։ Նշված է, որ ռազմական ոստիկանությունը ոստիկանության հետ համատեղ գործողությունների շնորհիվ պարզել է դեպքի բոլոր մասնակիցների և կասկածյալների ինքնությունը։ Միջադեպի ակտիվ մասնակիցներից են 1996 թվականին ծնված, նախկինում դատապարտված Մերուժան Վարուժանի Ոսկանյանը և 1979 թվականին ծնված Գոռ Նորիկի Հակոբյանը։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը Facebook-յան գրառմամբ հայտնել է, որ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Գոր Հակոբյանը ձերբակալվել է։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծուն Հովանիսյանը տեղեկացրել է, որ ռազմական ոստիկանությունը ներկայացել նաև Մերուժան Ոսկանյանը, որը գտնվում էր փախուստի մեջ։ Անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվում միջադեպի մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ։ Հիշեցնենք, դեպքի արդիվ ռազմական ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ, որը նախաքննություն կատարելու համար ուղարկվել է քննչական կոմիտե։ Նախաքննությունը շարունակվում է։ Մոտիկացել են, դրոնը խփել են, որ բացեն, կրոջս երեխային տեսնում։ Զղջում են մանացի համար, որդորում են, ոչ մեկ չպինում, ամբան շարված բանը պայ ազետության տկեն, արե տկեն բնանավորինս հիրող կտնում։ Ղազախստանի ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության աշխատակիցները Ռուսաստանի իրավապահ մարմինների հետ փոխգործակցության շնորհիվ այսօր Օմսկի մարզում ձերբակալել են Հայաստանի Հանրապետության քաղաքացի Նարեկ Գուրուրյանին, որն ամանորի գիշերը Կարագանդայի հին հռոմ ռեստորանում տեղի ունեցած սպանության գործով կասկածյալներից է։ Այժմ օրենսդրության համաձայն որոշվում է Գուրուրյանին Ղազախստան արտահանձնելու հարցը։ Ավելի վաղ միջազգային հետախուզման մեջ գտնվող Գուրուրյանը տեսահուղերձ էր հղել, հայտարարելով, որ ինքը մարդասպան չէ ու պատրաստ է հանձնվել ղազախական իշխանություններին։ Ղազախստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գագիկ Ղալաչյանը, որն այսօր հանդիպել է Ղազախստանի ներքին գործերի նախարարի հետ, հայտնել է, որ հունվարի 9-ի դրությամբ Կարագանդայի իրադարձությունների կապակցությամբ 5 ազգությունների 11 մարդ ձերբակալվել և կալանավորվել է, ընդ որում 11-ից միայն 2-ն են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։
Այսօր անցկացվել է ՊՊՑ գնդի գրավման գործով սասնած ծառեր խմբի հերթական դատական նիստը, դրա ընթացքում պետք է քննվեին ՊՊՑ գնդի գրավման գործից անջատված մասով մեղադրյալներ, գունդը գրավելուց հետո ազատության մեջ հայտնված խմբի անդամներ Կարեն Հակոբյանը եւ Վահե Պետրոսյանը, սակայն նրանք նիստին չեն ներկայացել։ Նախագահ ուդատավոր Մեսրոպ Մակյանը հայտնել է, որ նրանց գտնվելու վայրը դատարանին հայտնի չէ։ Դատական նիստը հետաձգվել է մեկ շաբաթով։ Նիստի ընթացքում դատարանի որոշմամբ երկիր Ծիրանի կուսակցության նախագահ Զարուհի Փոստանջանը ներգրավել է որպես Պավել Մանուկյանի եւ Արմեն Բիլյանի պաշտպան։ Վերջինները, հիշեցնենք, նման միջնորդություն են ներկայացրել դեկտեմբերի 26-ին կայացած նիստի ընթացքում։ Նրանք ամեղ են եւ իհարկե նրանց նկատմամբ հիմա, քանի որ արդեն դատական գործ է ընթանում, պետք է արձակվի արդարացման դատավճիռ, իսկ այդ մեղադրանքները, որը ներկայացված են, կոնկրետ Արմեն Միլյանի մասին է խոսքը, այդ մեղադրանքը անհիմն է։ Հունվարի 8-ին հատուկ հնչական ծառայությունը գրավոր պատասխանել է Սամվել Մայրապետյանի փաստաբան Կարեն Բատիկյանի դիմումին եւ վերադարձել է Մայրապետյանի անձնագիրը։ Այս մասին ասվում է Սամվել Մայրապետյանի փաստաբանական խմբի տարածած հաղորդագրության մեջ։ Զավեշտալի է, սակայն, այն հանգամանքը, որ վերադարձնելով Մայրապետյանի անձնագիրը, նույն պատասխանի մեջ հատուկ հնչական ծառայությունը գրավոր առարկել էր, որ նա Հայաստանից մեկնի, ավելին, պատասխանում ասվում է, որ Մայրապետյանի Հայաստանից դուրս գալու ցանկացած փորձ կդիտարկվի որպես քնությունից թաքնվելու գործողություն։ Եզրակացություն, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի ճնշման ներքո ՀԿՑ-ն ստիպված լինելով շտկել է իր մեկ ապուրինի գործողությունը, միաժամանակ կատարել է մեկ այլ ապուրինի գործողություն առանց որևէ հիմնավորման, կյանքին և առողջությանը սպառնացող ակնհայտ վտանգի առկայության պարագայում Մայրապետյանին զրկել է անհետաձգելի բուժում ստանալու իրավունքից։ Հաշվի առնելով, որ Մայրապետյանի գործով զբաղվում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, լիահույս ենք, որ այս հարցը ևս կստանա իր արդարացի լուծումը և Սամվել Մայրապետյանին հնարավորություն կընձեռվի բուժում ստանալ Գերմանիայի այն նույն կլինիկայում, որտեղ արդեն մեկ անգամ փրկել է նրա կյանքը, ասված է հաղորդագրության մեջ։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում գտնվող ծմադատա պարտիալներն այսօր բացնամակով դիմել են վարչապետի պաշտոնակատարին, խնդրելով վերանայել գործերը և ներում շնորել իրենց։ Ծմադատա պարտիալների անունից բացնամակ ներկայացրած Ստեփան Գրիգորյանն էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում մտահոգություն է հայտնել խնդիրը տարիներ շարունակ անուշադրության մատնելու և անտարբերության վերաբերյալ։ Մոտ 24 տարի անազատության մեջ գտնվող դատա պարտիալը հույս է հայտնել, որ նոր Հայաստանում խնդիրը դրականություն կստանա և կյանքի մեծագույն մասը անազատության մեջ անցկացրած դատա պարտիալները կհայտնվեն ազատության մեջ։ Ահազանգ Արմավիր քրեակատարողական հիմնարկից 24 տարի անազատության մեջ գտնվող Ստեփան Գրիգորյանը իր և բախտակից ընկերների անունից հերթական բացնամակն է ներկայացնում իշխանության ուշադրությանը։ Սա ոչ թե բացնամակ, այլ ցմա դատապարտյալների անունից կոչ ահազանգ է, ասում է Ստեփանը։ Մեր բախտակից ընկերը մահացավ, Արմենակ Մնջյանը, դա մեզ ավելի սաստկացրեց մեր հոգեկան ցավը, մեր հոգեկան ծանր ապրումները, որոնք արդեն մտածելու տվեց, որ վաղը ինչ ճակատագրի շարկատակով մեր դուրը պետք է թակի։ Մենք ընդամենը խնդրում ենք օրենքը աշխատի, օրենքը ծան տարի նստելուց հետո հիմնարկը ներկայացնում ա վաղաժամկետ ազատման, եթե չունես դատապարտյալը վերջի 5 տարում չունի չարամիտ, նորից եմ շեշտում, չարամիտ խախտում, ներկայացնում է վաղաժամկետ ազատման, վերջ, օրենքը դա ա տալիս։ ՑՄՀ դատապարտյալները բացնամակում մտահոգություն են հայտնել, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի չարաբաստիկ հրամանի զոհերի, այսինքն իրենց ձայնը այդպես էլ տեղ չի հասնում։ Մենք դիմել ենք պարոն վարչապետին, պարոն նախագահին, որպիսի նախ եւ առաջ Չեխիայի համարի Ռոբերտ Քոչարյանի անօրինական օրենքի կոպիտ խախտմամբ 2003 թվականի օգոստոսի 1-ին 42 ՄԱՊԺ-ի դատապարտվածներին դատավորի դերը ստանձնելով, փոխարինելով ծմա բանտարկության, ամեն ժամ, ամեն րոպե մեր համար ճակատագրական է։ Մենք արդեն շուտվանից 20 տարեկան չենք, 50-ից մարդիկ ենք, վատ առողջ։ Մյուս խնդիրը, որ մտահոգում է մինչև 2011 թվականը դատապարտված ծմա դատապարտյալներին և ցանկանում են կառավարության ղեկավարի ուշադրությունը հրավիրել խնդրի վրա, գործերի ու պարճաչափերի վերանայման հարցն է։ 2011 թվին ճիշտ օրենքը գնաց խստացում, 8-15 տարի ծմա դարձավ 12-ից 20 տարի, Հովհաննես Մանուկյան այդ ժամանակ նախարար էր, եկավ ասեց միամի ժամանակ տվեք, մենք խնդիրին լուծում տանք, որովհետև ինչպես Աղվան Հովսեփյանն էր ասում, դատարանները, դատավորները ուզում են 15 տարուց ավել տան, քանի որ չկա 15 տարված բարձր, տալիս են ծմալ, դրանից հետո հիմա այսօր երկու սպանության բավազակային հարձակությամբ դատապարտում են 16, 17, 18, 19, 20 տարի,
Եթե ուշադրություն դարձնեք 2011 թվականից ընդհանեն մի օկուին ծմատվել։ Իսկ դրանից առաջ որ հետ նայեք ամեն տարի 5-6-7 օկու։ Գործերը վերանայելու պարագայում 93 ծմա դատապարտյալներից անազատության մեջ կմնան միայն 10-ից 15 ծմա, ասում է Ստեփան Գրիգորյանը։ Բազմաթիվ բողոքներ կան բանակի տարբեր քրեական գործերով, որ անմեղ են։ Խնդրում ենք այդ անհատական մոտեցում ցուցաբերել այդ մարդկանց գործերը վերանայել։ Կան դատապարտյալներ, որոնք ներման դիմումներ են գրել, ընտիր բնութագրեր ունեն, կարող են վարչակազմերը երաշխավորել։ Խնդրում ենք համապատասխան քայլեր ձեռնարկի մեր հարգաշան պարոն վարչապետը Նիկոլ Փաշինյանը, նախագահը հրատապես հարցին լուծում տան։ 20 տարուց ավելի մենք փշալարերով շրջապատված ենք։ Մարդիկ կան, որ չեն տեսել իրենց երեխաների մեծանալը, բայց արդեն թոռներ ունեն։ Մի զրկեք մեր կյանքի մնացած տարիները նրանց հետ անցկացնելու հաճույքից։ Զղջում ենք կատարած ցանցանքի համար ու մեկ անգամ եւս բարձրաձայնում։ ՑՄ դատապարտյալներից մեջ կան մարդիկ, որոնց գործերը շինծու են։ Գրված է բաց նամակում։ Ստեփան Գրիգորյանն ասում է, որ նախկինում հարցը ոչ թե իրավական, այլ քաղաքական հարթության մեջ էր եւ անմիջականորեն կապված էր Բաղրամյան 26-ի հետ։ Հիմա նոր իշխանություններից ակնկալում են հարցի իրավական լուծում։ 24 տարի ճաղերի հետևում գտնվող դատապարտյալը հույս է հայտնում, որ նոր իշխանությունը ի վիճակի կլինի տարիներ շարունակ ձգձգվող հարցին իրավական գնահատական տալ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Դիլիջանի ազգային պարկում մեծածավալ ծառահատումներ կատարելու կասկածանքով հունվարի 8-ին ոստիկանության Դիլիջանի բաժինը հրավիրվել Թեղուտի բնակիչ 1985 թվականին ծնված Գագիկ Ղ-ն։ Նա ինքնախոստովանությամբ բացատրություն է տվել, որ 2018 թվականի նոյեմբերի 29-ին նշված ծառահատումը կատարել է ինքը։ Նախապատրաստվում են նյութեր։ Հիշեցնենք, ծառահատման դեպքի արդիվ դեկտեմբերի 26-ին ոստիկանության Դիլիջանի բաժնում դատախազությունից անտարախախտման վերաբերյալ ստացվել է արձանագրություն այն մասին, որ Դիլիջան ազգային պարկի հաղարծին տեղամասի ծածկում հատվել են 15 տարբեր տեսակի և տրամագծի թաց կանգուն ծառեր, պետությանը պատճառելով 5,077,500 դրամի վնաս։ Անցնենք այլ թեմաների։ Վերջին օրերին համացանցում բուրըն քննարկումներ են Հայաստան եկած հնդիկների վերաբերյալ։ Նույնիսկ change.org կայքում ստորագրահ հավաքեր սկսվել հնդիկներին վտարելու պահանջով։ Ըստ նախաձեռնության հեղինակների, նրանք զբաղեցնում են տեղական աշխատաշուկան, իջեցնում աշխատանքի արժեքը։ Ստորագրահ հավաքն ավելի ուշ կայքից հեռացվել էր։ Միգրացիոն պետական ծառայությունից հայտնել են, ոչ օրինական միգրացիա գրեթե չկա։ Եկող և այստեղ հաստատվող հնդիկները կացության թույլտվություն ստանում են, իսկ պակիստանցիներ չեն գալիս։ Էպիկենտրոնի նկարանոխումն այցելել է Հայաստանում բնակվող հնդիկների, որոնք խոստովանել են, Հայաստանը նրանց երկրորդ հայրենիքն է և այստեղ վատ վերաբերմունքի չեն արժանանում։ Վերջին օրերին համացանցում Հայաստանցի որոշ օգտատերեր պահանջում են վտարել Հայաստանի հնդիկներին։ Վիզաների ազատականացումից հետո հնդիկները շատացել են, նույնիսկ change.org կայքում մի խումբ մարդիկ ստորագրահավաք էին սկսել հնդիկներին վտարելու պահանջով։ Ըստ ստորագրահավաքի նախաձեռնողների, նրանք այստեղ գալիս են որպես էժան աշխատուշ, տեղացիներին թույլ չտալով նորմալ աշխատել։ Սա զուտ վիզային ռեժիմի դուրացման խնդիր է, մարդիկ ուղղակի մի քիչ ավելի շատ են սկսել գալ և աշխատանքն է։ Երկու բան, որ մենք սկսեցինք տեսնել, որ նրանք աշխատում են այստեղ և զբաղեցնում են որոշակի աշխատատեղեր, մտահոգություններ են բարձրացնում, թե զբաղեցնում են Հայաստանի քաղաքացիների փոխարեն աշխատատեղեր։ Բազում աշխատատեղեր, որ նրանք զբաղեցնում են, երկար ժամանակ թափուր էին։ Պետք է նաև մտածել, չէ՞, ինչու՞ն էր խնդիրը, իսկ ինչու էին այդ աշխատատեղերը թափուր։ Change.org կայքում հայերի ստորագրահավաքն ընդդեմ հնդիկների անհետացել է վիզային ռեժիմի դյուրացումից հետո 2017-ի նոյեմբերից հնդիկների Հայաստան այցերը շատացել են, 2018-ի վիճակագրությունը բավական խոսուն է։ Առաջին 9 ամիսների ընթացքում մուտքերի քանակը Հնդկաստանի քաղաքացիների շուրջ 21,000 է, երկերի քանակը շուրջ 18,000, այսինքն տարբերությունը շուրջ 3,000 է։ Պետք է նշեմ նաև, որ մենք ունենք նաև կացության կարգավիճակ ստացածների տվյալները, որոնք կազմում են մոտավորապես 2,000, հա՞։ Աղմուկը, թե Հայաստանում նաև պակիստանցիներ են հայտնվել, իրական չի, ասում է միգրացիոն ծառայության պետը։ Նրանք մեր երկրում չնչին թիվ են կազմում։ Որոշ մասնագետներ և փորձագետներ խոսում են պակիստանցիների աշխատուժի մասին, ինչը ընդհանրապես տրամաբանությունից դուրս է, որովհետև եթե նայենք վիճակագրությանը, Հայաստանում տասնյակից ավել պակիստանցիներ չկան, ոնց մի մասը ապաստան հայցողը մեզ մոտ գրանցված է։ Տիկին Սանտոշը Հայաստանի մշտական բնակիչ է, արդեն 32 տարի, վերջին 5 տարում նույնիսկ հայրենի Դելի չի մեկնել։ Դասավանդում է Բուհում, օրիորդական հայրենիքից Հայաստան եկածներին լավ գիտի։ Իրանք լավ աշխատասեր ժողովուրդ են, հողագործ են լավ։ Իրանք լավ զինվորներ են։ Ուսանողս գալիս է վճարումը։ Բանի,
Usman Varț. Încă în ciortec Varțuma, tu, gumară talisa, deci gumară talisa este. Încă hațutum au să o vașicănu, încă areptura nu. Uzumem asem vor în ciorceapă, caruga gumară mătni, e fondă, bugen, haistani, lavana. Հայաստանում էժան աշխատուշ հնդիկներն այստեղ անօրինական չեն գալիս, նրանց հիմնական մասը ժամանակավոր կացություն է ստանում։ Տիկին Սանտոշը նկատում է, նրանք նաև Հայաստանի բյուջեն են ավելացնում։ Ամեն մարդ իրանք ունի իր միտքը արտահայտելու։ Կարող է ինչ-որ ձև առանջվել այդ մարդկանց հետ, ինչ-որ ձևով վնասվել, այն մեկն էլ միշտ ասել, Հայաստանը փոքր ազգամ, շուտ են լուրերը մեկ միշտ հասնում։ Ուղղակի, ուղղակի, պետք է մի քիչ գլոբալ մտածենք, պետք է մի քիչ սիրով մտածենք, եթե Ամերիկան, Ռուսաստան, Եվրոպան չընդուներ արտագաղթած հայերին, այսօր ինչ վիճակ կլիներ, իրանք կկարողանան գնալ։ Գտա սրտություն, քրիստոնյա ազգին համար առաջին բանից է, հատկանիշներից, համամարդկային արժեքներից մեկը, դա գտա սրտությունը։ Յասեր Արաֆաթը Հայաստանին հարմարվել, հայերենը յուրացրել է 6 տարի առաջ, Հնդկաստանից այստեղ սովորելու է եկել։ Մենք երելի սովորում Ռուսաստանա, Ուկրաինա, բայց ինքսմա այստեղ դիգի դիսուար է, այսեք կլիմատը շուտ է, այսեմ կարա այստեղ մնա համար, բայց Հայաստանում ծածած ծիրն է։ Դրա համար մենք երը 10 հոգի համար էս ասացիր, արի այստեղ ամենը լավա, համալսարան լավա, երկերը լավա։ Հայբուսակի ուսանող ապագա բժիշկն այս տարի կավարտի կգնա Հնդկաստան, նույն համալսարանից Սանյան ու Հայաստանն իրար հետ կրկին 6 տարվա բարեկամություն ունեն։ Հիմա որ ապրում եմ, սեպական տունն է, բայց երկու հարկանոց։ Առաջին հարկում ես եմ ապրում, երկրորդ հարկում իմ տանտեր ենք ապրում, բայց ոնց որ նույն ընտանիքի նման ապրում ենք։ Չեմ նայում, որ հայներ ինչ որ մտածում են հնդիկների, մենք ոնց որ բրատու սեստեր ենք, որ լավ ասեմ։ Հայաստանաբնակ հնդիկները կարծում են, ամեն ինչ խաղաղավարտ կունենա։ Խաղաղության դեսպան Տիկին Սանտոշն էլ վստահ է, հարցը գտասրտությամբ կլուծվի։ Վոլոդիա Հովսեփյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։ Երևանի քաղաքապետի որոշմամբ բացօթյա ապուրինի առևտուր Երևանում չպետք է լինի։ Բնակիչներից ստացված զանգերի եւ դժգոհությունների հիման վրա նոր տարվա առաջին օրերից Երևանի քաղաքապետարանը գյուղ մայթերքի առևտրով զբաղվողներին զգուշացրել է մայթերի փոխարեն առևտուրը կազմակերպել շուկաներում։ Շուկաների տնօրինությունները պատրաստակամություն են հայտնել մատչելի պայմաններով, որոշ շուկաներում էլ անվճար տաղավարներ տրամադրել փողոցային առևտրով զբաղվողներին։ Շարունակվում է արդյոք Երևանի բացօթյա առևտուրը եւ ինչպիսին է պատկերը մայրաքաղաքի փողոցներում։ Էպիկենտրոնի նկարահանող խումբը այսօր շրջել է մի քանի վարչական շրջաններում։ Վերջ փողոցային առևտրին մայրաքաղաքի փողոցները պատշաճ տեսքի բերելու համար քաղաքապետարանը բացօթյա ապօրինի առևտրի դեմ պայքար է սկսել, հորդորելով դադարեցնել փողոցային առևտուրը, հատկապես նախատոնական օրերին մայրաքաղաքի կենտրոնի եւ գրեթե բոլոր վարչական շրջանների մայթերը գետնին վաճառվող տարատեսակ ապրանքների պատճառով անանցանելի էին դարձել։ Ո՞նց է վերաբերվում այդ փողոցային առևտրին։ Վատ, շատ վատ են տրամադրված, որովհետեւ չի կարելի նման ապրանքներ այդպիսի տեղերում վաճառել։ Այնպես որ ժամանակն է, որ այդ թույլ չտան վաճառիրա, թերապետարանները դի թույլ չտան։ Սիրուն չի, ինչ այ այնտեղ գցած, մեկը սենց քանի անգամ նկատել եմ, մեկը անցնում է թքում, մեկը չգիտեմ ինչ անում, ուտեղից ես պետք է ապրանք առնեմ, ես նկատել եմ այդպես բան, դամը զզվում եմ այդպես տեղերի ծառովտուրանը։ Ինչպես է վերաբերվում, որ գետին, չգիտեմ, մթերք ձուկ, այլ մթերքներ են ոտքի տակ վաճառվում։ Շատ վատ, բացասական, որովհետև դա, չգիտեմ, աղտի, կեղտի բունա, հիվանդության բունա, ճիշտը շուկայից առևտուրն է։ Մեքենաների փոշինա, կամ ու փոշինա դնում է վրեքները, ժողովուրդը ուտում է, դրա համար է բոլորս հիվանդ ենք։ Կենտրոնի տարբեր փողոցներում մոտ 150 քաղաքացի զբաղվում են գյուղատնտեսական մթերքների անօրինակ ապօրինի վաճառքով։ Ընդամենը մեկ օրից արդեն դուք կտեսնեք եւ մեր քաղաքացիները կտեսնեն մեր մոտեցում եւ այլ որակական այլ Երևան։ Երևանի քաղաքապետի խոսքով իրենց նպատակը նախազգուշացումներն ու տուգանքները չեն, բայց այն օրինախաղ տնտեսվարողները, որոնք չեն հետևի քաղաքապետի որոշմանը, կենթարկվեն պատասխանատվության։ Պետք է հրատապ այս հարցը լուծել եւ կխնդրեմ այստեղ նաեւ ոստիկանության աջակցությունը մեր աշխատակիցներին։ Նորից եմ ասում, արվում է շատ ամեն ինչ բարեհամբույր կերպով, նորմալ, բացատրելով, մարդկանց նաեւ ուղղորդելով համապատասխան, հա, այդ առևտրի վայրերը։
Փողոցային առևտուրը վերացնելուն ուղված ստուգայցերը սկսվել են հունվարի 1-ից, իսկ Երևանից արդեն ավելի մեծ ծավալով ստուգայցեր են անցկացվում։ Էպիկենտրոնի տեսախցիկը շրջել է Երևանի տարբեր վարչական շրջաններով։ Եթե նախատոնական օրերին քաղաքի տարբեր հատվածներում մայթերին տարբեր տեսակի ապրանքներ էին վաճառվում, ապա այսօր արդեն պատկերն այլ է։ Փողոցները մաքուր են, փոխարենը շուկաները շարունակում են դատարկ մնալ։ Գարեգին Նժդեհի անվան հրապարակի հարևանությամբ գտնվող մոտ 400 տեղ ունեցող շուկայում ընդամենը մի քանի տաղավար է զբաղեցրած։ Շուկայի մենեջերը վստահեցնում է, իրենք պատրաստ են գյուղմթերք վաճառողներին 6 ամիս անվճար տեղ հատկացնել։ Շուկան ունի մոտ 400 քանի տեղ, որից 300-ը համարյա ազատ է։ Ունի սանհանգույց, ջուր մշտական, բժիշկ ունենք, որը որ ստուգում է, ասենք, կատնամթերքից բռնցրած եւ այլն մյուս բաներից։ Ինչ ասեմ, տեղերը սկզբնական շրջանում պայմանավորվածություն կա, որ 6 ամսից մինչև ձրի կլինի։ Թե վաճառողներին և թե գնորդներին պետք է բերել շուկա, քանի որ երկուսի համար էլ շուկան շահավետ է և անվտանգ, ասում է շուկայի մենեջերը։ Բացի այդ, տրամադրվող տաղավարները մշտապես շատ մարջելի են եղել։ Տեղերը չափսով է, մետր ու կեսը, ասենք երկարությամբ, այդ տեղը արժի 200 դրամ, 250 դրամ, բայց քանի որ ասենք մարդ չկա, իմ ասենք ես կարամ ցույց տամ, էսի մի տեղ են քաշվում, այդ մարդը այդքան է տալիս։ Իրանք փռում են, ինչքան իրանք ձեռը տալիս, որպեսզի հարմարը լինած առևտուրը կարանան կազմակերպեն։ Իսկ խնդրի վերջնական կարգավորումը ոլորտի պատասխանատուները տեսնում են օրենսդրական դաշտում։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հարկային հարմացված օրենսգրքով հարկման համակարգերը կրճատվելու են, ընտանեկան ձեռնարկատիրության համակարգին էլ փոխարինելու է միկրոձեռնարկատիրությունը։ Ընտանեկան ձեռնարկատիրության ոլորտում այսուհետև տնտեսվարողը կարող է անսահմանափակ թվով աշխատող ունենալ, որը կարող է և չլինել ընտանիքի անդամ։ Այս ոլորտի տարեկան շեմն էլ 18 միլիոնից դառնալու է 20 միլիոն դրամ։ Փոքր և միջին ձեռնարկությունների հաշվապահների ասոցիացիայի նախագահ Վագն Համբարձումյանը նշել է, որ սահմանված փոփոխությունները թույլ կտան վարձու աշխատողի համար մուծել 5000 դրամ, իսկ 20 միլիոն դրամ և պակաս տարեկան շրջանառության դեպքում հարկ չմուծել, ինչը ըստ նրա դրական քայլ է։ Մյուս փոփոխությունը, հարկային օրենսգրքի գլոբալ փոփոխությունը, դա եկամտային հարկի դրույքաչափերի նվազեցումն է, որը աստիճանական կարգով է արվում ոչ մի անգամից։ Նախ առաջին քայլով 28-36%-ները վերանում են, դառնում է համահավասարի 23%, այնուհետ տարեց տարի 1%, 1% եւ նախավերջի տարին 0.5%-ով նվազում է և 2023 թվականից դառնում է 20%։ Այսքան այժմի համար ցտեսություն։